Hayır, gider. Սիրում էր հեռավոր Հայաստան հայրենիքը, բայց չէր տեսել։ Տեսել էր տեղահանարված առաջին հայերին, իրենց հարազատ սև ծովի ափին, Ղրիմում։ Այդ կողմերում մտերիմն ու հայրենակիցը Այվազովսկին էր, ծովի կախարդը, ծովի երգիչը։ Մոսկվայում ուսանող էր, ծանոթացավ Ալեքսանդր Ծատուրյանի հետ և այվարդ գրեց։ Պետերբուրգում աշակերտեց Ռիմսկի-Կորսակովին, օրինեց երեք արմավենիներ։ Իսկ պատարակ լսեց հայկական եկեղեցում։ Հովանես Թումանյանին տեսնելու համար Թիֆլիս եկավ, մտերմացան, սիրեցին իրար։ Բանաստեղծի անթիվ գործերի մեջ ընտրեցին թմկաբերդի առումը, որ երաժշտի տաղանդով ալմաս դարձավ։ Հայրենիքը սովետական էր, երբ Հայաստան եկավ, ապրեց նշանավոր Կոնդում, այստեղից Արարատ տեսավ։ Անթիվ անհամար հայկական երգեր լսեց, հիացավ, նայում էր Սևաչյա հայուհիներին և տեսնում իր ալմաստին։ Սազանդարների Էնզելին, Հեջազը դարձան անկրկնելի երևանյան էտյուդներ։ Սայատնովայի Ղարիբ բլբուլը մշակեց, մեծ նվագախմբի նվագակցությամբ առաջին անգամ երգեցին հայ երգի վարպետները։ Երբ փայլով հնչեց քայլերքը ալմաստից, բոլորը հավատացին, որ օպերան կլինի։ Երևան մայրաքաղաքում հազիվ հավաքագրեց 16 երաժիշտ։ Առաջին նվագախումբը ստեղծեց և իր գործերը ժողովրդի համար հնչեցրեց։